Ամենակարևոր արդարության եւ հավասարության սկզբունքների զիջման, թերացման հետ կապված վարչական ռեսուրսի չարաշահման դրվագներն են։ Մենք արձանագրել ենք, որ իշխող թեկնածուն մեծ աջակցություն է ստացել կառավարության կողմից, Երևանի քաղաքապետարանի կողմից, ընդհանրապես իշխող թիմի կողմից լրացուցիչ աջակցություն է ժամանակահատվածում ստացել եւ ունեցել անարդարացի, ուրեմն առաջընթաց, անարդարացի առավելություն մյուս թեկնածուների օգտին։ Սա արտահայտվել է ինչպես կարևոր, ուրեմն փողոցների հիմնանորոգման, շտապ օգնության մեքենաների հատկացման, այստեղ ունենք ՀＯԱԿ-ի շների խնամքի կենտրոնի հիմնման Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ եւ այլ մեթոդներով, այսինքն ռեսուրսները գերկենտրոնացվել են այս ընթացքում եւ թիմ աշխատանքը, այսպես ասած, շատ մի քանի անգամ ավելի մեծ թափով է իրականացվել։ Այդ ամենը ներկայացվել է որպես քաղաքացիական պայմանագրի արժանիք քարոզչության ընթացքում։ Այլ խնդիր է իրավական համակարգի ոչ համաչափ միջամտության դեպքերը, մասնավորապես ոչ քաղաքական ներկայացուցիչների նկատմամբ քրեական վարույթների շրջանակում առկա փաստերի արձանագրությունների արտահոսք, ձերբակալություններ, բերման ենթարկելու դեպքեր։ Այստեղ հիմնական խնդիրը առաջին հերթին համաչափությունն է, երկրորդ հերթին թափանցիկության պակասը, երբ մենք հիմքերի ու արդյունքների մասին չենք ստանում բավարար տեղեկատվություն, որպեսզի հասկանանք ու գնահատենք իրավիճակը, բայց բնականաբար այս գործողությունները մեծ ազդեցություն են ունենում ընտրողների կարծիքի վրա։ Եվ վերջում նշենք, վարչական ռեսուրս է նաև տեղեկատվական ռեսուրսը, եւ պետք է նշել, որ հանրային հեռարձակողը, հանրային հեռուստաընկերությունը կողմնակալություն է դրսևորել լուսաբանման ընթացքում, մասնավորապես նախընտրական պաշտոնական ժամանակահատվածից առաջ անհամաչափ լուսաբանում է տեղի ունեցել եւ բնականաբար էլի քաղաքացիական պայմանագիր կուսակցության օգտին եղել է քարոզչություն, իշխանության ներկայացուցիչները ավելի հաճախ ելույթներ են ունեցել, հարցազրույցներ են տվել, ընդհուպ մինչև նրանց ֆեյսբուքյան ստատուսներն են ընթերցվել Հ1-ի եթերով, եւ սա եւս վարչական ռեսուրսի չարաշահում է։ Խոսելով թափանցիկության սկզբունքի մասին, անպայման արձանագրում ենք ֆինանսավորման թափանցիկությունը։ Մենք ուսումնասիրել ենք ֆինանսական հայտարարագրերը կուսակցությունների կողմից ներկայացված եւ մի քանի խնդիր արձանագրենք։ Ճիշտ է, դրանց մի մասը դեռ պիտի հրապարակվի եւ մենք հետազոտենք, բայց արդեն առկա տեղեկատվության հիման վրա ֆիքսենք, որ բազմաթիվ շտաբային տարածքներ են ունեցել կուսակցությունները, բայց դրանք իրենց հայտարարագրում դրանց ծախսերը ներկայացված չեն, մասնավորապես ապրելու երկիր եւ քաղաքացիական պայմանագիր, ու նաև մեծ գովազդների վրա մեծ գումարներ են ծախսվել քաղաքացիական պայմանագրի կողմից, որոնք անգամներ անգամ ավելի քիչ են հայտարարագրվել։ Եւ մեկ ուշագրավ դեպք Մայր Հայաստան դաշինքի դեպքում, երբ թեկնածուները մուտքեր են արել հիմնադրամին, բայց իրենց գույքի եւ եկամուտների հայտարարագիր ուսումնասիրելիս հասկանում ենք, որ չունեին այդքան եկամուտներ, զբաղվածություն չունեին առհասարակ, որպեսզի կարողանային յուրաքանչյուրը կես միլիոն դրամի չափով ներդրումներ կատարել։